Ընդամենը ես աշխատել եմ Բալասանյան դաշինքի հետ, եւ եթե ասենք դաշինքը դուրս է գալիս, եւ ես քաղաքապետ Վարդգես Սամսոնյանի խորհրդականն եմ ֆինանսական հարցերի գծով, ես պարտավոր էի, որ քաղաքապետի հետ էլ դուրս գայի աշխատանքից, որովհետեւ կոնկրետ ես քաղաքապետ Սամսոնյանի խորհրդականն եմ։ Հնարավոր է, որ եկող քաղաքապետը ունենա իր խորհրդականը ֆինանսական հարցերի գծով։ Ընդամենը։ Ինչի՞ դապիամ, այնուամենայնիվ էս նոր քաղաքապետի հետ, հպայական քաղաքապետի հետ, որևէ համագործակցության ես էր արդյոք տեսնում եմ։ Չգիտեմ, անձամբ իրեն այդպես հատուկ չեմ ճանաչում, առանձնապես չեմ ճանաչում, խոսքը գնում է ժամանակավոր պաշտոնակատար Սարուխանյան Կարենի մասին, որ ինքնագալու ժամանակավոր պաշտոնակատար, ես անձամբ մոտիկից չեմ ճանաչում, ընդամենը 2 կամ 3 անգամ առիթա եղել ավականու նիստերի ժամանակ շփվել ու վերջ, ասենք մարդկային հատկություն էությունը չի, որ ես որոշել եմ դուրս գամ հրաժարականս գրեմ, կամ ճանաչելով մարդուն որոշել եմ գրել, չէ։ Ահա, նպատակը, դե ես բնականաբար յուրաքանչյուր քաղաքապետ ունենում է իր խորհրդականը, այդ գոյություն ունեց։ Չգիտեմ, ես ԿՊ-ի հետ չեմ շփվել, եւ համագործակցություն կամ ասենք թե հարաբերությունների բան չեմ պատկերացնում, ես չեմ շփվել այդ կուսակցության հետ։ Ինչի՞ դավիան, եթե այնուամենայնիվ առաջարկություն, հրավեր կստանաք իրենց հետ աշխատելու։ Ուրեմն ասեմ, որ Բալասանյանի հետ աշխատել եմ երկար, 12 թվականից եւ մինչեւ առեսօր ես արձակուրդ չեմ ունեցել։ Չեմ օգտվել իմ հերթական արձակուրդից, շատ անհրաժեշտ կլինի, որ ես առայժմ հանգստանամ արձակուրդի տեսքով մի քանի ժամանակահատված հանգստանամ։ Այդքան բան։ Իսկ ասենք թե չեմ կարծում, թե չգիտեմ, ես էլի եմ ասում, յուրաքանչյուր քաղաքապետ ունենում է իր խորհրդականը։ Այստեղ մի քանի քաղաքապետերի խորհրդականը մնացի։ Ինչպես փոխարինելի է դուք պատ։ Չեմ կարծում, անփոխարինելի մարդ չկա, միշտ էլ ինչ որ մեկը կարողանում է։ Ես շատ քաղաքապետեր եմ փոխել, ոչ մի քաղաքապետ, նշանակ ընտրված քաղաքապետ, գործկոմի նախագահ, ոչ մեկը դերևս ինձ չի ասել, որ չի աշխատի իմ հետ։ Հակառակ, ով որ ընտրվել է, ով որ աշխատել է, միշտ առաջիններից մեկն եմ եղել, որ կանչել ու ասել է, որ հաճույքով կաշխատենք միասին։ Արդեն ասեմ մի բան, եկող տարի լրանում է իմ 50 տարին, որ ես եկել եմ Գյումրի քաղաք եւ աշխատել եմ Լեննականի ֆին բաժնում որպես ֆինանսիստ, կամաց 97 թվից դարձել եմ ֆին բաժնի պետ, միջև տարիքային, ասենք, սահմանափակումը որպես համայնքային ծառայողի, եւ գալիք տարի կլրանա իմ 50 տարին աշխատանքային ստաժը։ Դե առայժմ ամեն դեպքում կարգն է այդպես, որ պետքա խորհրդականները դուրս գան քաղաքապետի հետ միաս։ Ու ես հանգիստ առանց վրդովմունքի դիմում եմ գրել եւ դուրս եմ եկել։ Բաղը իմ աշխատը։ Հարցը, որ մի օր կարող է հպայականների հետ որոշեք համագործակցել, աշխատել։ Ես ոչինչ չեմ մտածում այս պահին, և չեմ էլ ուզում խորանամ հարաբերությունների կամ այլ process-ների մեջ։ Առայժմ գտել եմ հարմար, որ եթե գնում է քաղաքապետը, գնալու եմ նաև ես, որպես խորհրդական։
Ինչի՞ լավյան, այսպես քաղաքում խոսակցություններ կտրվեցին, որ իշխանավորները ստիպել են քաղաքի պետերին, հայեցողական պաշտոններ զբաղեցողներին, այսպես հավաքել ճամփորդները։ Չկա նման բան։ Վստահաբար ասում եմ, որ վերջի վերջո ես ներսն եմ եղել, ես աշխատանքային պրոցեսի մեջ եմ եղել, երբ որ ես ասենք կատարվել այս գործընթացը, նման բան չի եղել ինձ, կոնկրետ ինձ ոչ ոք չի ասել գրի, ինչպես նաև բաժնի պետերին ոչ ոք դեռևս չի հանձնարարել կամ կարգադրել կամ պահանջել, որ ազատվեք աշխատանքից, դիմում գրեք, դուրս եկեք, չկա նման բան, վստահորեն ասում եմ։ Կան մեր բաժնի պետերից կան, որ հենց իրանք արդեն որոշել են, որ դուրս են գալիս։ Դուրս են գալիս միայն այն իմաստով, որովհետև երկար տարիներ ամեն դեպքում 10-14 տարին, 12 տարին բավականին երկար ժամանակահատված է։ Եվ դուրս են գալիս, որովհետև այդքան տարի աշխատել են Բալասանյան դաշինքի հետ, նպատակահարմար են գտնում, որ դաշինքը եթե դուրս է գալիս, աշխատողներ հետը դուրս կա, բաժնի պետերի մասին է խոսքը։ Ես պարտադրված գրել եմ, որովհետև իմ հաստիքը հայեցողական է, գրել եմ, պարտավոր էի գրելու։ Իսկ բաժնի պետերից օրինակ լսել եմ, որ կան բաժնի պետեր, որոնք եկել ասել են, որ մենք էլ չենք աշխատի, դուրս ենք գալիս, որովհետև աշխատել ենք Պալասանյանի հետ։ Ահա, այդքան բան։ Իսկ ոչ մեկի, հավատացնում եմ ձեզ, դեռևս ոչ մեկի պարտադրանք չի եղել, որ դուրս եկեք աշխատանքից, դիմում գրեք, դուրս եկեք, չկա նման բան։